Բարեցեց իրավունք TV տաղավարում հյուրընկալել են ազգային ինքնորոշում միավորում կուսակցության նախագահ պարոն Հայրիկյանի ճնակալություն պարոն Հայրիկյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Հայրիկյան, եւս մեկ անգամ շնորհավորում եմ Հայաստանի անկախության վերականգնման տոնը։ Թերևս պետք է սկսենք հենց այստեղից, հա։ Ճիշտ նշեցի տոնի անունը, որովհետեւ այսօր շատ մեծ դիսկուրս կա եւ դուք շատ զգուշորեն եւ ուշադիր եք դրա հետ կապված։ Շնորհակալություն։ Իհարկե ճիշտ նշեցիք եւ ասեմ, որ մենք այդ եզրահանգմանը հանգերենք ոչ միայն հայիմականներով, այլ ժամանակին 6 կուսակցություններ համագործակցում էին, միջկուսակցական խորհրդակցություններ այդպեսի կար կար, և մենք հրավիրեցինք Հայաստանի ազատ մտածող միջազգային ագետներին, և իրենց առաջ մի հարց դրեցինք. Որն է ճիշտ անվանումը 1918 թվականի մայիսի 28-ի։ Իհարկե, մեզ համար ելակետն այն էր, որ մայիսի 28-ը ստեղծողները ինչ անուն որ դրել են, ի վերջո իրենցն է, իրենց հեղինակային իրավունքն է։ Եվ հետաքրքրական մի բան պարզվեց։ Միանշանակ բոլոր, այնպես չէր, որ տարբեր կարծիքներ կային, բոլոր մասնակիցները, գիտեք, Վլադիմիր Հովհաննեսյան, Արաբապյան, տարբեր ոլորտներից համանդրական դատարանից ինքնորին մտածողներ, բազմաթիվ մոտավորապես 10 հոգի, եկան հայտարարի, որ չի կարելի այդ օրը կոչել այլ կերպ, քան անկախության օր։ Եվ զարմանալի թող չթվա, կոմունիստ երջանկային շատակ Յուրա Մանուկյանը ասաց, բայց չէ, որ մենք անցյալում են ենք ունեցել անկախություն, արդյոք ավելի ճիշտ չի լինի պահպանել մեր հայրերի տված անկախություն անունը, բայց անկախության վերականգնման։ Եվ այնպես չէր, որ ես կամ իմ համակիրները, իմ կողմնակիցները, այլ ուրեմն 6 կուսակցություններ եկան համաձայնության, գումարած այդ միջազգային ագետները։ Հետո ավելին ասեմ, երբ այդ նախաձեռնությունը մենք ներկայացրինք պարլամենտ, պարլամենտական բոլոր ֆրակցիաները գրավոր պատասխանեցին, որ իրենք համաձայն են դրա հետ, իսկ Արթուր Բաղդասարյանը, որ այն ժամանակ պարլամենտի խոսնակներ, այսպեսի մի միտք ասաց, նույնիսկ ասում ինչ հետաքրքրական է, արտախորհրդարանական ուժերը հանդես են գալիս մի նախաձեռնությամբ, որի հետ համաձայն են խորհրդարանի բոլոր իրարամերժ, նաև ընդդիմադիր քաղաքական ուժերը։ Այնպես որ ճիշտ անունը դա ոչ թե իմ ԿՄ հաճույքն է, այլ բավականին խորը վերլուծված, պատմականորեն և նաև բարոյականորեն արդարացված, որովհետև ուղղակի անբարոյականություն է։ Մայիսի 28-ը 19 թվականին նշել են որպես անկախության օր։ Իհարկե անբարոյականություն է, որ այդ օրը ստեղծողները կոչում են օրը անկախության օր, հետո ինչ որ անշնորհներ են գալիս պատմական ասպարեզ, և նրանք այդ օրը արդեն կոչում են իրենց ցանկալի անունով, իսկ մեր ստեղծած օրը, արդեն մեր սերնդի ստեղծած ինքնորոշման օրը, սեպտեմբերի 21-ը, կոչում են անկախության, այսինքն մի շրաշփոթ են սարքում այ մարդու ուղեղում։ Այնպես որ ես շնորհակալ եմ, որ դուք ճիշտ անվամբ ներկայացրիք երեկվա մեր տոնը, ազգային տոնը։ Պարոն Հայրիկյան, ինչ դասեր տվեց մեզ 18 թվականի, հա, մայիսի 28-ը, քանի որ մենք գիտենք, հա, որ այս անկախությունն էլ կարճ տևեց, որից տարիներ հետո նոր պիտի պարոն Հայրիկյանը գար և նորից անկախության մասին խոսեր։ Շատ զգացված եմ, չէ, ինձից առաջ խոսել են 7 հայրենասները, խոսել է ազգային միացյալ կուսակցության հիմնադիր Հայկաս Խաչատրյանը, Ստեփան Զատիկյանը, դրանք եղել են իմ ուղղակի և անուղղակի ուսուցիչները, իհարկե շատ ավելի վաղ խոսել է Ռաֆայել Պատկանյանը, որ բոլորիս է ուղղություն տվել, բայց 1918 թվականի մեծագույն դասն այն էր, որ մեր այն ժամանակվա քաղաքական գործիչները առաջնորդվում էին նյութապաշտական ընկալումներով, այսինքն աշխարհի իրական արժեքային հարաբերակցությամբ, մոռացել էին Աստծուն և չգիտեին, որ ամենակարևորը ճշմարտությունն է, և Տիգրան Մեծի սերունդը, Պապթագավորի ժառանգները, ոչ թե սերունդը, որ դեռևս հազարավոր տարիներ առաջ հզոր պետականություն է ունեցել, սկսելով պայքար Հայաստանի ազատագրման համար, այդ պայքարի որպես նպատակակետ ոչ թե անկախ Հայաստանն էին համարում, այլ Հայաստանի ինքնավարությունը, այն էլ այդ երկու պետություններից մեկի, թշնամի պետություններից մեկի հողանավարության տակ։ Այսինքն, մեր այսպես կոչված հեղափոխականները, սա չարությամբ չեմ ասում, որտեղ հեղափոխականը պիտի լինի սկզբունքային և ինչ-որտեղ վեր երկրային, այսինքն բարձր արժեքներով ապրող, գտնում են, որ Թուրքիան պիտի
Թուրքիա Օսմանյան կայսրությունը պիտի իր տարածքների մի մասը զիջի Ռուսաստանին ըստ էության, որտեւ որ եթե Ռուսաստանի հովանավորության տակ Թուրքիայի տարածքում պիտի լիներ ինքնավարություն, ուրեմն առաջին դասնայինները, որ պետք էր ապրել բարձր արժեքներով, ճշմարտությամբ և պատրաստ լինել անկախությանը. Փաստն այն է, որ 1918 թվականին նույնիսկ մեր ազգային գործիչները, նույն ազգային խորհրդի անդամները մեծագույն տխրությամբ են ազդարարել իրենք իրենց հայաբնակ շրջանների օրինական իշխանություններ, որ 100 տարի կոչվեց արդեն անկախության հռչակում. Իրենք պատրաստ չէին. Եվ երբքան որ դասի մասին խոսեցիք, ասեմ, որ մեր սերունդը, դե ես ինձ մեր սերունդի մաս եմ համարում, այդ դասերը շատ լավ յուրացրած, երբ մի փոքր հնարավորություն ներկայացավ ազատ պարբերական հրատարակել, դե նախկինում անազատ պայմաններում էլ ենք հրատարակել, Հայկազ Խաչատրյանը հրատարակեց Փարոս թերթը, տեսեք, Փարոս, բայց ինչի Փարոս, անունը չկա, բովանդակությունից թերթը կարդալով կարող էր իմանալ, որ դա անկախականների թերթն է ազգային միացյալ կուսակցության։ Հետո մինչև ազգային միացյալ կուսակցության այդ թերթի շարունակումը, մյուս համարները, վերջին համարը լույս է տեսել 81 թվականին Աշոտ Նավասարդյանի և Ազատ Արշակյանի պատասխանատվությամբ, նրանք դրա համար դատապարտվեցին, դարձան հայ ազգի միակ ռեցիդիվիստները, երկու ռեցիդիվիստներ ունեցել քաղաքական միայն իրենք, ես ավելի հաճախ էի դատվել, ավելի երկար, բայց իրենք ռեցիդիվիստները, իրենք տպագրել էին 76 թվականին Սարանսկի բանտից ուղարկած հոդվածաշարը, դա վերջին համարն էր, իսկ մինչ այդ մենք Փարոս 1-ից հետո հրատարակել էինք երկունք թերթը, որի համար ես առաջին անգամ դատվեցի, երկունք անունը նույնպես ոչինչ չի պարունակում իր մեջ, երկունք, ճիշտ է նշանաբաններ Մահ կամ Ազատ Հայաստան, բայց 87 թվականին արդեն հաշվի առնելով 18 թվականի մեր հանրության անպատրաստ լինելը մեծագույն գաղափարին, անկախությանը, ես որոշեցի այդ թերթը կոչել անկախություն, որպեսզի ամեն համար իր ձեռքը վերցնող հայ մարդը նախ վախով, սարսափով, հետո արդեն բնական արժանապատիվ զգացում, ասել ես Տիգրան Մեծի սերունդն եմ, Բագրատունների, Արշակունների, դրանից առաջ Երևանունների սերունդն եմ, իհարկե մենք պիտի անկախություն ունենանք, պիտի պետություն ունենանք, եթե աշխարհում կա 3 պետություն, երրորդը պիտի լիներ անկախ պետություն որպես Հայաստանը, ու այդ իմաստով այդ դասը մենք ստացանք, ու դասը բավական լավ ծառայեց, մանավանդ տեսեք 1988 թվականին Հայաստանում մթնոլորտը լցված էր, ուղղակի ժողովուրդը արցախախեղ ներառված, Մոսկվային դա ձեռնատու էր, որտեղ Մոսկվան լուծումը չէր տալիս, բայց տալիս էր հայ-ադրբեջանական հակամարտության այդպես առիթ պատճառ, այդ հակամարտությունը ուրանալի չէ կա, բայց բոլոր ազգեր ունեն հակամարտություն, նույնիսկ հարևան բնակավայրերը, սակայն դրանք եթե դրդող չկա, հրահրող չկա, մարդիկ մանավանդ ժողովրդական պայմաններում լուծում են փոխադարձ հասկացությամբ, իսկ որոշ դեպքերում էլ միջազգային իրավունքի ուժով, արտադրանքով, Մոսկվային պետք էր դա, ու հանկարծ 88 թվականին, երբ Հայաստանից բացի ոչ մի հանրապետությունում մեծ շարժում չկար, նաև արևելյան Եվրոպայի երկրներում, բայց Հայաստանում կար ազգային ինքնորոշում միավորումը, մյուսները դա էլ չունեին, լավագույն դեպքում Վացլավ Հավել ուներ Խարտիա 77 կամ Սիվիկ Ֆորում, Լեհաստանում կար արքմիութենական շարժում, Սոլիդարնոսը, Ուկրաինայում մտավորականներ, հրեական շարժում կար արտագաղթելու, Ռուսաստանում ինչ-որ չափով խրոնիկացի կուրս չէ, սա բիթի դրա շուրջ էր, բայց Հայաստանում կար այլընտրանքային քաղաքական միավոր, ազգային ինքնորոշում միավորում իր անկախություն թերթով, շաբաթաթերթը անընդմեջ լույս էր տեսնում, նույնիսկ երբ ինձ կարանավորեցին լույս էր տեսնում, ուրեմն այդ պայմաններում, երբ ես արդեն բանտում էի, բայց մեր որոշումը նախապես ընդունված էր անկախության 70-ամյակը նշել, դա Ռաֆայել Համբարձումյանի առաջարկն էր, անուն ճշմարության պետք է ասեմ, պատմաբան Ռաֆայել Համբարձումյանը միացել էր ԱԻՄ-ին, ստանձնել էր անկախություն թերթի խմբագրի պարտականությունները և ինքն առաջարկեց հունվար ամսի մեր ժողովում, երբ մենք ծրագրում ենք, թե տարվա ընթացքում ինչ պիտի անենք, ինքն առաջարկեց անպայման նշել, մենք համաձայնեցինք, բայց մեզ, երբ մեզ հետապնդում են, ես կանոնավորված եմ, մյուսներին պարբերաբար, թվում էր, թե դա չի իրականանա, բայց Լենին պարտիա Գորբաչով մթնոլորտում, Ղարաբաղ վանկարկումների մթնոլորտում, Հայաստանում ծածանվեց անկախության եռագույնը, դա մեծ քայլ էր, այսինքն բացի նրանից, որ դա մեզ համար պատմական վերլուծություններ կատարելու դպրոց եղավ 1918 թվականի մայիսի 20-ը, դա նաև Փարոս էր,
Այսինքն մեր նոր սերունդը հանկարծ հիշեց, որ ոչ միայն Տիգրան մեծի ժամանակներում, այլ ընդամենը 70 տարի առաջ մենք ունեցել ենք մեր պետությունը. Եթե այն դժվարին պայմաններում ցեղասպանությունից հետո ունեցել ենք, ինչու՞ չկարելի այսօր ունենալ. Ու բարեբախտաբար մենք հասցրինք մեր ժողովրդին նախապատրաստել անկախության գաղափարին, նաև մոլորյալ արցախակենտրոններին, արցախապաշտներին համոզեցինք, որ Արցախը չի ապրի առանց անկախ Հայաստանի աջակցության. Եվ Արցախը անկախ Հայաստանի մաս է, այնպես որ շատ մեծ է եղել։ Պարոն Հայկյան, ունեցանք անկախականների այն սերունդը, որի մասին երազում էին, հա, թե ժամանակին մեր պետական այրերը, թե նաև հետո պարոն Հայկյանը։ Ճիշտը որ ասեմ, տեսեք, հենց իմ մասին կարող եմ ասել, բայց դուք հարցը ձևակերպեցիք որպես սերունդը։ Այս սերունդը անկախ Հայաստանի սերունդն է արդեն, այնպես որ եթե վերցնում ենք մի փոքր ոչ խիստ քննադատաբար, այո, վերջապես մենք դարձանք միջազգային իրավունքի ենթակա, բայց իհարկե սա այն անկախությունը չէ։ Իմ պատկերացրած անկախությունում Հայաստանը ընդամենը 10 տարի անց պիտի իր բնակչությունը կրկնապատկեր, էլ չեմ ասում 30 տարի անց։ Հայաստանը ներգաղթած փախստականները պետք է ոչ թե Հայաստանից փախտանու մասին մտածեն, այլ պետք է զգային պետության և բոլոր քաղաքացիների աջակցությունը, այդպես չէ՞, որովհետև իշխանությունը տրվեց կոմունիստները Գորբաչովին, տվեցին Գորբաչովը հաճո ուժերին։ Դուք հիշում եք Լևոն Տեր-Պետրոսյանին, երբ բանտից բաց թողեցին, նրանք մի քանի ամսով բանտում էին, ես էլ էի բանտում, բայց ինձ բանտից տարան Եթովպիա, իրենց բանտից բաց թողեցին և բերեցին ուղակի հրապարակ ժողովրդին, և Լևոն Տեր-Պետրոսյանի առաջին խոսքերն եմ հիշում, ամբյոնից գոռում է, ես մինչև կյանքիս վերջ կպայքարեմ պերեստրոյկայի համար, այդ տղա, պերեստրոյկան Գորբաչովի խաղալիքներ, դու ով ես, գոնե ասեր Արցախի համար, պերեստրոյկայի համար պետք է պայքարեմ, բայց բարեբախտաբար սերունդը հասունանում էր, և նույնիսկ Լևոն Տեր-Պետրոսյանը իր ակնկախական դրամատուրգներով ստիպված եղավ ճանաչել Արցախի անկախությունը, Հայաստանի անկախությունը, և սատարել նաև Արցախին, արցախյան արտում արդեն անկախության դիրքերից։ Իսկ մինչ այդ մենք մեր ունեցած լավագույն երազներին չկարողացանք հասնել, որովհետև իշխանությունը շարունակեց մնալ Մոսկվա հաճո, Մոսկվայի դեմ չեմ, գիտեք, այնպես չի, որ ես Մոսկվային համարում եմ մշտական թշնամի, բայց Հայաստանի և մարդկության հանդեպ թշնամու վար տրամադրված Մոսկվան վտակավոր է մեր անկախության նկատմամբ, բացասական տրամադրված, այն օրերին կայցող օպերացիա կազմակերպող Մոսկվան հակահայկականները նաև, ու ցավոք սրտի իշխանությունը փոխանցվեց ոչ թե անկախական ուժերին, ոչ թե փոխանցվեց ժողովրդին, հնարավորություն չտրվեց։ Օրինակ ես առաջին գերագույն խորհրդի ընտրությունների ժամանակ ամենաշատ տոկոս ստացած պատգամավորն եմ, ես արտաքսված էի ընտրություններին մասնակցելու իրավունքների, բայց ինձ ընտրեցին խախտելով այդ բոլոր կանոնները, Հայաստանի քաղաքացիություն, սովետական միության քաղաքացիություն չունեցող մարդուն ընտրեցին պատգամավոր և ամենաբարձր տոկոսով, բայց գերագույն խորհրդի ընտրություններում, արդեն նախագահի ընտրություններում, իմ թեկնածությունը կար, սակայն ես արտաքսված էի, տեղի ունեցավ ապօրինի ընտրություն, թեկնածությունները հավասար պայմաններում չէին, ու այդպես վավերացվեց նաև նպատակն արդարացնում է միջոցների բացասական չարի մտածելակերպը ամրագրվեց Հայաստանում, բայց ձեր հիմնական հարցին պատասխանեմ, որ ուզենք չուզենք, Հայաստանում սկսեց աճել մի նոր սերունդ, որը աճում է անկախության պայմաններում, վատ անկախության պայմաններում, բայց անկախության պայմաններում։ Պարոն Հայկյան, գաղտնիք չէ, հա, երբ մենք միասնական ենք, կուռ ենք, կարողանում ենք ունենալ հաղթանակներ, հա, Սարդարապատ, Վաշապարան և այլն և այլն, սակայն երբ պարակտում ենք, կորցնում ենք անգամ մեր անկախությունը, ինչ իրավիճակ ունենք այսօր, եթե փորձենք զուգահեռներ տանել, և արդյոք այսօր կունենք այն վտանգը, ինչ սպառնում էր ժամանակին։ Շատ ճիշտ եք միասնության մասին, բայց այսպես կա հոգեբանական միասնություն, կա մտավոր միասնություն, կա կազմակերպական միասնություն, ուրեմն որևէ ազգի կազմակերպական միասնությունը տեղի ունենում պետության միջոցով, այսինքն անկախ պետություն նախ և առաջ նշանակում է ազգի նույնիսկ իրարամերժ ուժերի դրական կարողականության համատեղում, բայց եթե այդ պայմաններում նաև, ասենքն երբ ունես պետություն և որ պետականորեն միասնականացած ազգ ես, եթե ներսում լինում են պառակտումներ, ինչպես Մայիսյան ապստամբությունը 1920 թվականին տեղի ունեցավ Մայիսյան ապստամբությունը,
դա փոքր բան էր Հայաստանի համար, բայց ճնշելիս նույնպես սոցիալիստ դաշնակցականները ժողովրդավարական մոտեցումներով չարաշնորթվեցին։ Նախարտակալ դրություն հայտարարեցին, որը բնական էր, բայց ապստամբությունը ճնշելուց հետո մեղավորներին կարելի էր արգելափակել, բայց վերականգնել կիսատ պռատ թեկոս ժողովրդավարությունը։ Նրանց դուր եկավ դիկտատուրան, այնպես մի քիչ իշխանություններին դուր եկալիս կորոնավիրուսի շնորհիվ հայտարարված դիկտատուրան, իրենք չեն հայտարարել, աշխարհն է ընդունում այդպիսի կարգ ու կանոն, բայց իրենց դուր է գալիս, եւ երբ շատ է դուր գալիս եւ դրան վարժվում են, դա դառնում է ազգի համար վնասակար գործոն։ Մեր հակառակորդները, ռուսներն ու թուրքերը 1920 թվականին ասում էին, որ Հայաստանում հաստատված է դաշնակցական դիկտատուրա։ Գիտեք, ճիշտ էին, մեր դաշնամիները ճիշտ էին ասում, դաշնակցական դիկտատուրա էր հաստատված։ Ես հասկանում եմ, դա անհրաժեշտություն էր Մայիսյան ապստամբության օրերին, բայց երբ հետո շարունակվում էր, դա հակառակորդը կարողացավ օգտագործել, որտեղ երբ զինվորին ասում էին մի գրակի թուրքի վրա, նա բոլշևիկյան դրոշով գալիս է քեզ ազատագրելու դաշնակցական դիկտատուրայից, նրանք ասում էին, հա իսկականից, բայց դիկտատուրա է, հայտարարված է դիկտատուրա։ Եթե այդպես չլիներ, ասեր, մենք ապստամբությունը ճնշեցինք եւ Հայաստանը կրկին ժողովրդավարական է, այդ զինվորին չէին կարողանա խաբել, որ եւ ինչ կատարվեց, սարսափելի բան, մենք ավելի շատ զենք ունեինք, անգլիայից էինք ստացել, քան թուրքերը, եւ ունեինք 42,000 հանոց բանակ, լավ կամ վատ, այդ զենքը ամբողջությամբ անցավ թուրքերին, որտեղ այդ զինվորը չկրակեց։ Ուրեմն ազգային միասնությունը խախտվել էր ապստամբության եւ դիկտատուրա հաստատելու պատճառով։ Միանգամից այս ամեն ինչը պատմեցի, որպեսզի անենք հակառակ եզրակացություն։ Ուրեմն ազգային միասնության ապահովման կարևորագույն գործիքը ժողովրդավարությունն է։ Եվ ես այս վերջին տարիներին ինձ կոտորում եմ բացարձակ ժողովրդավարության համար, նաև այդ ազգային միասնականությունը ապահովելու, Հայաստանի անվտանգությունը ավելացնելու, ազորացնելու և Հայաստանը իսկապես զարգացող երկիր դարձնելու համար։ Ինչ է պատճառը, որ այսօր նորից ունենք այդ պարակտվածությունը։ Հիմա էլ չկան, հա, բոլշևիկները եւ այլն եւ այլն։ Գիտեք ինչ կա, Հայաստանը ժողովրդավարական չէ։ Ցավոք սրտի, գուցե Սերժ Սարգսյանը դա նկատի ուներ, որ իր սահմանադրությունը, սխալ սահմանադրությունը, դրա համար էր ասում Նիկոլ Փաշինյանին, Նիկոլը ճիշտ էր, ես սխալ էի, մինչև էր չասած, բայց եթե ինքը սխալը դա էր համարում, Նիկոլ Փաշինյանը եկավ ու շալակեց այդ սխալը։ Գիտեք, այսպես պիտի ասեմ, երբ մարդ ասում է, ես սխալ էի, դու չես վերցնում նրա սանրվածքը, հագուստը, դու վերցնում ես իր հիմնական գործը։ Սերժ Սարգսյանի հիմնական գործը սահմանադրությունն էր, եւ ինքը հրապարակավ ազդարարեց, ես սխալ էի, ես որպես հայ մարդ, որպես քաղաքագետ, քաղաքական գործիչ, ազգային գործիչ, մտածում եմ, իր հիմնական գործը սա է, ուրեմն ինքը սա նկատի ունի։ Իհակակը շրջան Նիկոլ Փաշինյանն ինչ էր ասում։ Նիկոլ Փաշինյանն ասում էր, երկիրը պետք է պատկանի քաղաքացուն, բայց Սերժ Սարգսյանը ընդունեց, որ ինքը սխալ է եղել, Նիկոլ Փաշինյանը դիմացին ընդունած սխալը որոշեց ամրագրել ու կարճել այդ սահմանադրությանը։ Մեր բոլոր դժբախտությունների հիմնական պատճառը այդ սահմանադրությունն է, որը հնարավորություն է տալիս Նիկոլ Փաշինյանի մանավանդեն անշնորհ սկսնակներին, երեք մեկը գրում է, անունն էլ չգիտեմ, ոչ էլ պատկերացում ունով է, ինչ-որ մի անորոշություն։ Ինչ եք կարծում, հեղափոխությունը երկու տարվա մեջ պիտի ավարտվի, հեղափոխությունը դեռ ժամանակ է պահանջում, հասկանում եք ինչ այլանդակություն է։ Ուրեմն, տեսեք, ես պատմականորեն կարողացա ներկայացնել, թե ժողովրդավարությունը որքան կարևոր է ազգային միասնության և ազգային առաջընթացի, այսինքն ազգային համերաշխության տեսանկյունից, որ նաև ազգային առաջընթացի հիմքը կարող է լինել։ Դա է հիմնական պատճառը, որ Հայաստանում չկա ժողովրդավարություն, բայց ի տարբերություն բոլոր ժամանակների ամբողջ մարդկության համար, Հայաստանում կա մարդ, որը ունի բացարձակ ժողովրդավարության նախագիծ, որը արդեն իրենը չի, 10 տարուց ավելի վաղ 6 կուսակցություններ հավաքվել ենք, այդ 6 կուսակցություններով դարձել ենք համահեղինակ բացարձակ ժողովրդավարության գաղափարի, կոմունիստական կուսակցությունը, ԱԻՄ-ը, ՍԻՄ-ը, դեմոկրատական կուսակցությունը, երիտասարդական կուսակցությունը, քրիստոնեական դեմոկրատական կուսակցությունը, ոչ միայն համահեղինակ ենք դարձել, դա որպես պաշտոնական նախագիծ տվել ենք պարլամենտին, տվել ենք նախագահ Սերժ Սարգսյանին, այն ժամանակվա նախագահ, ու ուզում եմ ասել, դա կիսակատարված, կիսակայացած իրողություն է, այսօր առողջ բոլոր ուժերը պիտի ասեն, նույն Սերժ Սարգսյանը, որ ասում է, ես սխալ էի, Նիկոլը ճիշտ, կարող է շարունակել, Նիկոլն ասում է, երկիրը պիտի պատկանի քաղաքացուն, ես ասեցի, ես սխալ էի սահմանադրությամբ, բայց Նիկոլ, դու ինչի դա չես անում,
Իդեպ Նիկոլ Փաշինյանի կարող ենք ասել, որ ինքը դավադիր է ժողովրդավարության նկատմամբ, որովհետև իրեն այդ նախագիծը տրվել է 3 անգամ տարբեր հիմնավորումներով։ Ինքը դավադիր է, ինքը դեմ է մեր ազգի առաջընթացին, ինքը դեմ է ժողովրդավարությանը, ինքը դեմ է համերաշխությանը։ Բացի նրանից, որ ինքը ասեց կան սևեր ու սպիտակներ, իրեն էլ հեղափոխական համարեց, դա մի կողմ։ Ինքը նախնական այդպիսի մեծ համաձայնություն ստացած ծրագրին և Սերժ Սարգսյանի համաձայնությանը, այսինքն իմ աչքում ես պայն Սերժ Սարգսյանն ավելի բարձր է, ինքն ասեց, ես սխալ էի, դու ճիշտ էիր, քո ասածով թողարվի։ Սա էլ եկավ իշխանության, ասեց, չէ, դու ճիշտ էիր, ես քոնով եմ շարունակելու, սարսափելի բան է սա։ Պարոն Հայկյան, այսօր սահմանադրական փոփոխությունների մասին գրեթե չի խոսվում, հա, հիմա բոլորի մտահոգությունը սահմանադրական դատարանի անդամներն են, հանրաքվեն չեղարկվեց, որին դուք ժամանակին դեմ էիք, հա, և նշում էիք, որ պետք է ոչի շուրջ միավորվեն բոլորը, չեղավ, հիմա այն որոշվեց ազգային ժողովում այս հարցելուց էլ, սա որքանով է սահմանադրական։ Ոչի շուրջ միավորվելու ներպերակը պետք է ներկայացնեմ, դա մեր որ մենք պիտի ասենք, որ դա հակասահմանադրական հանրաքվե է, որովհետև դու չես կարող մի հանրաքվե անել, հանրաքվեն ավելի բարձր քան նույնիսկ սահմանադրությունը, չես կարող անել հանրաքվե, որը կարող է գործող սահմանադրությանը հակասող տարժեր պարունակել, դրա համար նախատեսված է հանրաքվեի դրվող հարցը ներկայացնել սահմանադրական դատարանին, հատուկ ազգային կառույցին, որ նա ասի, այդ հանրաքվեի արդյունքներում ստացված պատասխանը չի հակասելու սահմանադրության մյուս հոդվածներին, եթե հակասելու է, ապա փոփոխություններ կատարել, այնպես ներկայացնել, որ չհակասի սահմանադրության ամբողջությանը, դա իսկապես հակասահմանադրական կարող է հանրաքվել, դրա համար մենք դեմ էինք, իսկ այսօր այն, որ սահմանադրության փոխարեն խոսում են ավելի շուտ սահմանադրական դատարանի մի քանի անդամներին, դա ցույց է տալիս այս իշխանությունների մտախեղվածությունը, որտեղ դա արդեն մտասևեռվածություն է, սահմանադրական դատարանը իր պարտականությունները լիարժեք կատարում է, այսինքն չի եղել մի դեպք, որ սահմանադրական դատարանը իր այս կազմով, որի անդամներից մի քանիսին ես համարում եմ հայ ժողովրդի թշնամի, որտեղ նրանք մասնակցել են այդ միասնական նախագծի պարտակմանը կոչելուն, բայց այդ սահմանադրական դատարանը նույնիսկ այն հայտարար օրենք, որ վերջերս ընդունվեց, որ տանում է դեպի մանկապարտության Լանսարոտի կոնվենցիա, անգամ դրան ոչ չի ասել, ասել, որևէ կերպ չի խանգարել, և ինչ են ընկել, ուրեմն մի փոքր ինքնուրույնությունն անգամ չի գոհարել, բայց չէ որ այս իշխանությունները, երբ սկսեցին խոսել իշխանության մասին, խոսում էին կոռուպցիայի դեմ պայքարի մասին, այդ որ կոռուպցիոներին եք կալանավորել, Հայաստանը լիքներ չէ կոռուպցիոներով, որ զբաղվում են բիզնեսով և քաղաքականությամբ, զբաղվում են քաղաքական միջավայրում իրենց նյութական կարողություններով ազդեցություն ավելացնելով, ինչ է նշանակում օլիգարխ, այդ օլիգարխների դեմ որ օլիգարխն է, որ կոռուպցիոներն է այսօր դատված, չեմ ասում նույնիսկ այդ խումբը, թիմ, այդպիսի բան չկա, թողած իրենց խոստումները, ընկած են մի բանի հետևից, որը 10-րդ չէ, նույնիսկ 100-երորդական է մեր ազգի կյանքի համար, որտեղ դա համակարգային փոփոխություն չի պարունակում, բայց ազնիվ լինելու համար ասենք, որ չմոռանանք, իրենք ստեղծեցին սահմանադրական բարեփոխումների հանձնախումբ, թայֆայական խումբ, որովհետև այնտեղ ընդգրկված մասնակիցները, որտեղ մերժեցին նաև ձեր անդամակցությունը, ճիշտ եք ասում, մանավանդ որ ինձ ներկայացրել էին 2 հասարակական կազմակերպություններ, մյուսներին 1-ական, և հետո բացադրությունը խուժան բացադրություն, խուլիգանական, փողոցային, գուցե իրենց հարիր, ասում եմ, մենք քաղաքական որոշում ենք ընդունել, այ Բալիկ ջան, սահմանադրությունը համազգային իրավական ակտ է, իրավական փաստաթուղթ է, ինչ քաղաքական, սա իշխանության պայքար չի, դա իրավունքի իշխանության ամրագրման հաստատությունն է, և դու նախորդ սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի նախագահի, Հայաստանում սահմանադրականության հիմնադիր համարվող մարդուն մերժում ես ու անդամ ես դարձնում ինձ, ցույց տվեց, որ դա ազնիվ չէ, բայց դա թողնենք, ասենք, ինչ չընդգրկեցին, հանձնաժողովը ստեղծվեց, բայց հանձնաժողովի ստեղծելուց հետո, երբ հարց էին տանում հանրաքվեի, նույնիսկ այդ հանձնաժողովի կարծիքը չարտրին, արժանապատվություն ունեցող որևէ անդամ այդ հանձնաժողովում անդամ դարձած մարդ, որ երևի նաև աշխատավարձ է ստանում, պիտի ասել, ես այլևս չեմ աշխատի այստեղ, որտեղ դուք ստեղծում եք կառույց հատուկ նպատակով, ու այդ կառույցին իրեն վերաբերող հարցը չեք էլ ներկայացնում, իհարկե եթե բարոյականություն ունենան, հենց վաղը բոլորը պիտի ասեն, դուք Հայրիկյանին չեք ընդգրկել և ինձ եք ընդգրկել,
Ես ինչպես պիտի աշխատեմ այնտեղ, որտեղ պիտի նախ եւ առաջ Այլիկյանը լիներ։ Ես ինչպես պիտի վաղեմ երեխաների ու թոռների աչքերին, այնպես հեռանում եմ այս աշխատանքից։ Թող այդ բոլոր մարդիկ, որ հետ հազար ժողովուրդ գրկված են, իմանան, որ իրենք իրենց ճակատին արդեն գրեցին անբարոյական, որտեղ չի կարելի մեծերին նսեմացնելով, ուսուցիչներին թերագնահատելով, եթե գիտեք իմ խոսքերը չեն սրանք Աստվածաշունչն ասում, որպեսզի օրերդ երկար լինեն, այսինքն որպեսզի երջանիկ լինեն, պատվիր մեծերին։ Պարոն Հայրիկյան, ինչու վախեցան հանրաքվեից ձեր գնահատմամբ, այն պատճառաբանում են արտակարգ դրությամբ, կորոնավիրուսով, բայց նույն սկզբունքով կստացվի, որ վաղն էլ, եթե խորհրդարանական ընտրություններ լինեն, էլի չեղարկելու են քա, ասենք արտակարգ դրությունը, կորոնավիրուս է, եւ ընտրենք չոր մի ապետի։ Ես չեմ կարող ասել, թե իրենք հատկապես ինչ էին մտածում, որովհետեւ իրենք են հրաժարվել, բայց կարող եմ ենթադրել իրենց ստագնապների մասին, իրենք արդեն գիտեն, որ այլևս ժողովրդի մեջ չկան կասկածողներ, որ իրենք ստախոս են։ Իրենց հավատացողների թիմը միայն իրենց համախոհներն են, նույնիսկ իրենց ֆեյքեր պատվիրատուների թիվը այնքան է կրճատվել, որ դա գնահատի դառնում։ Ուրեմն իրենք ենթադրում են, որ կարող են պարտվեին։ Ես օրինակ չի ուզենա, որ այդ հարցում, այսինքն բացասական դերակատարում ունեցած մարդուն հեռացնելու հարցում, այդպեսի անհաջողություն լիներ զարմանալի ձեզ չտեղ, բայց այդ հանրաքվեն ինքը ապօրին էր։ Տարբեր պատճառներ կարող են լինել, բայց ես չեմ ուզենա իրենց, գիտեք, երեք մի լավ հոդված կարդացի, ասում են երբեք մի փորձեք ապուշների տրամաբանությունը հասկանալ չեք կարող, եթե դու ողջախոհ մարդ ես, դու գջախջախվես, գձախողվես, այնպես որ մի փորձիր, և նրանց հետ համագործակցել նույնպես մի փորձիր, որտեղ առողջ բանականությունը չի գործում նրանց մոտ, իմ էջում կամենում է կարող է ռուսերեն տեսնել այդ հոդվածը, իտալացի մասնագետի հոդվածը, ես չեմ կարող իրենց փոխարեն պատասխանել, գիտեմ, որ իրենք ստախոս մարդը նշանակում է ամեն ինչի վերջ, համակարգված ստախոս, և եթե առաջ ինձ հետ հակարակողներ կային, երեկ ես մի նույնիսկ բացահայտում ստացա, ասում է Հայրիկյանին հարգում գնահատում ենք, բայց երբ սկսեց Նիկոլ Փաշինյանին քննադատել, բժիշկ է գրողը, ինքը մեր համար կորցրեց իր նախկին արժեքը, բայց անցավ ժամանակ ու մենք հասկացանք, որ ինքը պարզապես մեզնից շուտ էր տեսել, թե ինչ վտանգ է իր մեջ պարունակում ես անձը, որպես ստախոս, որպես բժիշկ է գրում, ասում է, ինքը Հայրիկյանը սկան էր արել և մեզ նախազգուշացնում էր, որ վտանգի առաջ ենք կանգնած։ Հիմա էլ, եթե ինքը մի քիչ բան ունի պատասխանատվության զգացում, սեր հայ ազգի նկատմամբ, հայ մարդկանց նկատմամբ, պիտի կանգ առնի երես սխալ ճանապարհից և սկսի վերջ տալ իր ստերին։ Պարոն Հայրիկյան, ստեղծված իրավիճակում մի քանի լուծում է առաջարկվում, օրինակ Արթուր Վանեցյանն ասում է, եկեք հակաճգնաժամային ժամանակավոր կառավարություն ստեղծենք, Միքայել Մինասյանն ասում է, իմ քայլը ցնցումներից խուսափելու համար պետք է հենց իր թիմից նոր վարչապետ ընտրի, ձեր տեսլականը որն է։ Պաստորեն, Արթուր Վանեցյանի առաջարկը ինչ-որ չափով հեղափոխական է, իսկ Միքայել Մինասյանինը բարեփոխական, ռեֆորմիստական։ Ես հեղափոխությանը դեմ եմ, ընդհանրապես համարում եմ հեղափոխությունը անպատկառների և անպատասխանատուների։ Իվերջո հեղափոխություն բոլշևիկյան բնույթի հեղափոխությունները նկատի ունեմ, հեղափոխությանը բացասաբար տրամադրված արմատական փոփոխություններ, բարեփոխումներ, այո, բայց ոչ նա, ոչ նա էականորեն մեր կյանքը փոխել չեն կարող, էականորեն կարող է փոխել, շատ արագ պետք է ձեռնամուխ լինել արդեն մեր հանրության հիմնական մասի կողմից կուսակցների դիրքորոշումն եմ ասում, ընդունած բացարձակ ժողովրդավարության տարբերակը, նախ դա պետք է դերվի շրջան հանրության մեջ, որը ինչ անում, առաջին հերթին ավելացնում է ընտրությունների հաջողականությունը, այսինքն երկու տարին մեկ, եթե իշխանավորը ուղղի տեսեք, երկու տարին անցավ, չէ, Նիկոլը գիտի, որ դեռ երեք տարի ունի, այսինքն դեռ երեք տարի կարող է փող ավակել տարբեր երկրի, ինչպես ռուսական աղբյուրներն են նշում, աշխարհի տարբեր երկրներում ներդրումներ կատարել, սարսափելի հետը, դա ճիշտ է, սա նշանակում է սրբապղծության գագաթ, ես ուզում եմ հավատալ, որ ռուսական աղբյուրները չարախոսում են իր դեմ, բայց դեռ երեք տարի ունի, մեր ինչին է պետք ստախոս վարչապետ ևս երեք տարի, եթե օրենքով լիներ երկու տարով ընտրվող և ուղղակի ընտրվեր, կասեին գնահանք ստացի տղայան, իր համար լավ կլիներ, հետո դատարան չէր գնա, ինքը ցավոք սրտի այնպես է աշխատում, որ հետո գնալու է դատարան, և իր ես խափանման միջոցը մի փոխեք իր վրա է ազդելու, իրեն նույն կերպ պահելու են,
չինը մեր ժամանակես գուցե կարողանամ օգնել, որ իրեն գոնե կարանք իդակչպայան միջև դատավարությունը։ Ուրեմն, եւ մյուսն այն է, որ ով որ մասնակցեց ընտրության, մինչև էլ տեսնում է, թե իր ձայնը ինչպես է օգտագործում պարլամենտում, ում որ ինքը ձայնը վստահել է, շատ ընտիր համակարգ է։ Էլ չեմ խոսում այն բարեմասին, որ քաղաքացին այն աստիճանի որակ է ստանում, այն աստիճանի կշիռ, որ քաղաքական գործիչը իրեն ընդամենը, լավագույն դեպքում ընդամենը միջնորդ է զգում, որ ժամանակավորապես SSS մարդիկ ինձ միջնորդ են ընտրել, որպես ես պարլամենտում իրենց ներկայացեմ։ Հիմնական գործը դա պետք է լինի, իսկ դրան զուգահեռ իհարկե անցումային դրույթներով և նոր ընտրություններ կլինեն և վարչապետ, և էլ չեմ խոսում այդ տիկնիկ խրտվիլակ նախագահը, որ մեզ այդպեսի նախագահ պետ չի։ Հետո Հայաստանը ոչ միայն ուռճացվում է պաշտոններով, այլ նաև նախկին պաշտոնյաներին ինչ-որ հարստություններ ապահովելով։ Ինչ է նշանակում Սերժ Սարգսյանի օրեկել օրենք ընդունվեց, որ նախկին նախագահ, որ մինչև 70 տարի պետք է պետությունից հսկայական միջոցներ ստանալ, այսինքն անկան միջոցներ, որ կարելի է մի 10 ընտանիքի ապահովել բնակարանով։ Ինչի համար մինչև 70 տարեկան պետք է ստանալ, փոխեցին հիմա դարձրին ծմա, որ ինչի համար նախագահը աշխատել, ու նախագահ աշխատելուց հետո էլ գրասենյակներ ունենա, թիկնապահներ ունենա, հավաքարարներ, տուն պետության արշավին, այսին քաղաքացիների արշավին, այդ բոլորը պետք է վերացնել։ Նաև ընկերց ազգային հերոսներին էլ պետք է նոր ընտրված կարգով, այսինքն իմ քմաճիկով որևէ մեկ ազգային հերոս չպետք է լինի։ Ազգային հերոսը պարլամենտի համաձայնությունն է պետք 90%-ի, հոգևոր առաջնորդների, սահմանադրական դատարանի 90%, շատ բարդ է, թե չէ, գիշերը քնեց, առավոտ զարթնեց, ասեց ազգային հերոս, և այդ ազգային հերոսը մի հոգու քմաճիկով, օրինակ Կարեն Դեմիրճյան ազգային հերոս է անկախ Հայաստանի, մարդ, որ ասում էր Հայրիկյանին գնդակը արել է պետք, որովհետև անկախությունը ուզում իմ բանտում եղած ժամանակ։ Սա մի պարզապես մի օրինակ եմ բերում, կամ Քրքորյանը, կամ Ռիժկովը, որ երկրաշարժի կազմակերպիչներից մեկն է, ազգային հերոս է, այդ հիմարությունները պետք է նույնպես վերացնել։ Շատ գործեր ունենք անելու, բայց առաջնային խնդիրը դա քաղաքացուն իսկապես երկրի տերը դարձնել է, այսինքն այն հարցը, որ Սերժ Սարգսյանն ասաց, ես սխալ էի, ինքը գիտակցեց, որ ինքը սխալ է, որ քաղաքացին չէ երկրի տերը, հիմա Նիկոլ Փաշինյանը պահպանելով Սերժի սահմանադրությունը մնաց այդ սխալի վրա, մեզ պետք է այդ սխալն ուղղել, հետո նոր կորոշենք, այսինքն եթե հասնենք սահմանադրության, պետք է մենք չենք որոշի, սահմանադրությունը կորոշի, թե ինչպես է իշխանություն ձևավորում, եթե այդ ճանապարհով չգնանք, պետք է մենք խարխապենք սրա կամ նրա քմահաճույքով կամ նախասիրություններով առաջնորդվենք, մանավանդ Վանեցյանը, դու ազգային քաղաքական կյանքի չես մասնակցել, դու եղել ես ազգային անվտանգության ծառայող, և դու Ձենչիկիստան նշել ես որպես հայկական ազգային անվտանգության ծառայի ու ծառայողի օր, այդպես է, Ձենչիկիստան է նշվում Հայաստանում, այսինքն Նժդեհին սպանողի օրը և Նժդեհի մահվան օրը նշվում է որպես ազգային անվտանգության ծառայող օր, հիմա ինքը մի հատ նոր հեղափոխական առաջարկ է անում արտախորհրդարանական, կարելի է փորձերն անել, բայց ինքը չէ վել է, որ դա պիտի անի, ինքը եթե իրեն հարգող մարդն է, մի հատ գալ կասեր պարոն Հայրիկյան, երկար ճանապարհ է անցել, մի հատ ձեր կարծիքներ ասեք, ինչ կարծիք է, կգար, կգար, որովհետև տեսեք, Սանդրո Մանուչյանը, դոկտոր պրոֆեսոր, արվեստագետ, եկել է ԱԻՄ, Վարագ Առաքելյան, եկել է ԱԻՄ, 64 թվականին դատաված ինձ 20 տարով մեծ 7 հայրենասերներից 3-ը, Կարապետ Կիրամիջյան, Գրիգոր Եղյան, Վիգեն Բաբայան, եկել են ԱԻՄ, էլ չեմ խոսում են հազարավոր մարդկանց մասին և մտավոր կշիռ ունեցող, նրանք չեն խորշել, եկել են 35-ամյա, 40-ամյա Հայրիկյանի մոտ, ասել են, հիմա դու ես առաջնորդում ես պայքարը, ինչ անենք, որ ճիշտ անենք, և ես երբեք որևէ մեկի ավանտյուրիստական որևէ բան չեմ առաջարկել, առաջնորդվել եմ մեր անցյալի փորձով, իմ ժողովրդավարական պատկերացումներով, մանավանդ Սովետական Միության ազգերի ընտրովի այդ կառույցի ղեկավարը դառնալուց հետո ես հասկացել եմ ժողովրդավարության կարևորությունը, հիմա էլ ուզում եմ, որ այդ կարևորությունը դառնա հասկանալի մեր հայրենակիցների համար, ու Հայաստանն էլ ես աստվածային շնորհիվ դրված է, դառնա աշխարհի ամենաժողովրդավարական երկիրը, դրանով Հայաստանը նաև անվտանգության հարցերը լուծելու իր շատ հզոր ամբողջ աշխարհի համար թիվ մեկ ազգ ենք դառնալու, եթե ընդամենը ես 6 կուսակցությունների ընդունած համաձայնության եկած նախագիծը դնենք շրջանառության մեջ։ Եվ համավարակի հետ կապված, պարոն Հարիկյան, ինչպես եք տեսնում, հա, կառավարության քայլերը որքանով է ճիշտ, այսօր թվերը գնալով ավելի սարսափելի են դառնում, հա, և մենք պայքարում ենք ըստ էության միայն ժողովրդին ամենաբարձր մակարդակով, ընդամենը սովորեցնելով, որ դիմակ կրեք, ձեռքներդ լվացեք,
Սա արդյոք ամենաարդյունավետ միջոցն էր։ Պիտի արձանագրենք, եթե սա ճարակամություն ոչ ոք չհամարի, որովհետև փաստերն եմ արձանագրում, որ լսել ենք հայտարարություններ Հայաստանի իշխանավորներից, որ մեկ է այս համավարակը պիտի անցնի, բոլորը պիտի վարակվեն։ Լսել ենք դա։ Լսել ենք, որ սա մանրուկ է։ Անուղղակի, գիտեք, սիլոգիզմի ձևով է ասվել։ Ես չեմ ճարաշահի մարդու պահի տակ ասած խոսքը, որ պինցետով քաշենք։ Այնտեղ ինքը անուղղակի ասել, բայց կա սիլոգիզմ։ Ինչպես ասում են, որ գիտեք սիլոգիզմը որն է, որ ուղղակի չես ասում, անուղղակի ասում ես, որ ես ինչ բանը կապված եսին։ Մենք լսել ենք, որ կորոնավիրուսն ու շունն է։ Հա, ես դա արդեն ակնարկեցի, բայց չուզեցի շատ խորանալ։ Լսել ենք, որ այդ պաշտպանական միջոցները անիմաստ են, նույնիսկ վնասակար են։ Լսել ենք, որ նույնիսկ ինչ-որ կերպ վերահսկվում է, հետո լսել ենք, չէ, չի վերահսկվում, պիտի մեղմացնենք, հետո ուժեղացնենք։ Այնքան հակասական բաներ են լսել, որ քաղաքացին արդեն չի կարողանում կողմնորոշվել, չի կարելի մանավանդ առողջապահական հարցերում այսքան, հետո մարդիկ չեն մոռանում, չէ, որ համաճարակը արդեն սկսվել էր, բայց որ քարոզ արշավեր գնա, այդ բոլորը չեն մոռացել։ Հայաստանի իշխանությունների գործողությունները ինձ հիշեցնում են խոճապահար հիստերիկի քայլեր, ցավոք սրտի։ Ես կուզեի, որ գոնե այս հարցում իրենք հետևողականություն դրսևորեին, նպատակասլաց լինեին, և մենք էլ այսքան կորուստներ չունենայինք, բայց համամարդկային աղետ է, նույնիսկ եթե դավադրություն է, համամարդկային է, և իհարկե մեզից ամեն մեկը պետք է փորձի իրենից կախված անել, որ նվազագույն կորուստներով դուրս գանք այս իրավիճակից։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ։